ամենից ամենա ծառայած աստղեր։ Ես համարում եմ, որ ցանկացած տղամարդ իր կյանքում պետք է ծառայի։ Վարկյան անգամ չեմ զղջացել, որ ծառայել եմ։ Այդ 2 տարի 3 ամիսին շատ կոփեց, սարքեց իսկական տղամարդ։ Հատերական ավարտել էի ու արդեն ուզում ես դեպի դերասանական ուղի գնալ, շարունակել ու ծառայություն։ Ես երբ արդեն գնացի ծառայության, ես երկում էի, բայց ինձ ոչ ոք չէր ճանաչում։ Ես փաստորեն բանակից ազատված էի, որտեղ ինչի ստանալ ընդդեմ իրականում չհասկացա։ Ծառայությունից հետո ես հասկացա, որ իմ մեջ շատ բան է փոխվել։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շապարին։